Ադրբեջանի նախագահը չի հրաժարվում Հայաստանի տարածքով միջանցք ստանալու ծրագրերից։ Ալիևը զորամասերից մեկի մարտական դրոշը հանձնելիս է ասել. Հարավային Կովկասում կարող է երկարաժամկետ խաղաղություն տիրել, եթե Ղարաբաղից դուրս բերվեն հայկական զինված ուժերն ու բացվի Զանգեզուրի միջանցքը։ Մենք չենք շտապում, անհրաժեշտություն չկա։ Ներկայումս ուժը, ժամանակը ու միջազգային իրավունքը մեր օգտին են աշխատում։ Միջազգային հանրությունը միանշանակ Ղարաբաղը ճանաչում է Ադրբեջանի մաս։ Հայաստանն է Ղարաբաղը ճանաչել Ադրբեջանի մաս, հատուկ շեշտել է Ալիևը նկատի ունենալով Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները։ Ադրբեջանի նախագահի խոսքով ժամանակն է, որ այդ ամենը թղթի վրա ամրագրվի։ Այդ հայտարարությունները պետք է լինեն նաև թղթի վրա, և Հայաստանը պետք է ստորագրի դրանց տակ։ Միայն այդ դեպքում Հարավային Կովկասում կարող է երկարաժամկետ խաղաղություն տիրել։ Ալիևը խաղաղության պայմանագրի մասին հաղթողի դիրքերից է խոսել ու պնդել. Հայ-ադրբեջանական խաղաղությունը հիմա առաջին հերթին Հայաստանին է պետք։ Այս խաղաղության համաձայնագիրը պետք է արտացոլի հետպատերազմյան իրողությունները։ Ավելի վաղ Ադրբեջանի արտգործնախարարն էր հայտարարել, որ Բաքվի և Երևանի միջև խաղաղության համաձայնագիրը հնարավոր է կնքել անգամ մինչև տարեվերջ։ Բայրամովի կարծիքով դա կախված է նրանից, թե որքանով է Հայաստանը պատրաստ գործնական քայլերի։ Ռոյթերսին տված հարցազրույցում Բայրամովը նաև շեշտել է, որ իրենք չեն ընդունում Լեռնային Ղարաբաղի հայերին անվտանգության հատուկ երաշխիքներ տալու նախապայմանը։ Նրա խոսքով էթնիկ հայերը կարող են շփվել և կրթվել իրենց լեզվով ու պահպանել իրենց մշակույթը Ադրբեջանին ինտեգրվելու դեպքում։ Ադրբեջանը չի դադարում կրկնել 44-ը պատերազմից հետո իրենք են սահմանում տարածաշրջանի օրակարգը։ Ալիևը այսօր նաև ասել է, թե կործանարար ուժով ու բարձր ճշգրտությամբ նոր անօթաչու թռչող սարքեր և հեռահար հրթիռներ է ձեռք բերում իր բանակը, այդպես մեսիջ ուղարկելով Հայաստան։ Բոլորն այսօր տեսնում են, որ ժամանակին Ղարաբաղի հայերի համար ինչ-որ կարգավիճակ պահանջող ուժերը արդեն լիովին այլ հայտարարություններ են անում։ Զայրացրել է Ալիևին ԵԽԽՎ բանաձևը։ Ըստ նրա, Լաչինում Հայաստանի հետ սահմանին անցակետ տեղադրելու որոշումը իր ուժեղ քաղաքական կամքի ցուցիչն է։ Պահանջել է, որ ոչ ոք չխառնվի Ադրբեջանի ներքին գործերին։ Մենք պահանջում ենք, որ բոլոր երկրները հարգեն մեր տարածքային ամբողջականությունը, ոչ թե խոսքով, այլ գործով։ Միայն դրանից հետո մենք կհարգենք նրանց տարածքային ամբողջականությունը։ Քաղաքագետներն ասում են, իր այս հայտարարություններով Ալիևը նորից ցույց է տվել, որ արհամարում է թե Հաագայի դատարանի որոշումը, թե ԵԽԽՎ բանաձևը, ու անցնում է քաղաքական բեսպրեդելի։ Ղարաբաղ հեր ժամանակ ազատ։ Արփիս Քեսյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։